Բոլորս արդեն գիտեինք, այդ թվում նաև իշխանությունները, եւ իրենք են մի քանի անգամ դրա մասին ասել, որ սեպտեմբերի 27-ի առավոտյան սկսել է ռազմական գործողություններ։ Եթե այդ ժամանակ ես լինեի, ինչպես դու ես ասում, ապա կվարվեի այնպես, ինչպես ապրիլյան քառօրյայի սկսվելու օրը վարվեցի։ Այսինքն ես նախ կզանգահարեի գլխավոր շտաբի պետին եւ կասեի, արդյոք զորքերը բերել եք առաջին մարտական պատրաստականության։ Դրական կամ բացասական պատասխան ստանալուց հետո միևնույն է կզանգահարեի Արցախի պաշտպանության բանակի հրամանատարին եւ նույն հարցը կտայի։